Ձեր կարծիքով, կարծիքը շատ ճիշտ է ներկայացնում, մենք մարգինալ չակերտավոր ընդդիմադիր որոշ շրջանակների նպատակը պղտոր ջրով ձուկ բռնելն է։ Տեսեք, բոլոր նրանք, ովքեր որ քննադատում են եւ մեղադրում են Փաշինյանին բանակցությունները փակուղի տանելու եւ 19 թվականի առաջարկներից հրաժարվելու պահով ճիշտ են անում, բայց նրանք նաեւ, որ ովքեր որ համ Փաշինյանին են մեղադրում, համ ձեռի հետ փորձում են խեղաթյուրել իրականությունը եւ ստվեր գցել Հանրապետականի ու Սերժ Սարգսյանի վրա, թե իբր թե դե չգնաց լուծումների Հանրապետականը, Սերժ Սարգսյանը չգնաց լուծումների, Նիկոլին ի սկզբանե ասում էին հողատու, նրանք էլ լկտի ստում են։ Նախ առաջինը, Սերժ Սարգսյանը երբեք չի հրաժարվել բանակցային փաթեթից։ Երբեք։ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության 2008-18 թվականին չի եղել որևէ փաթեթ, որտեղ առաջարկ փաթեթ պաշտոնական, որից Սերժ Սարգսյանը հրաժարվի։ Ընդհակառակը, դրանից հրաժարվել է Ադրբեջանը եւ 16 թվականի ապրիլին դրա մասին խոսեց պարոն Լավրովը, Ռուսաստանի արտգործնախարար, 16 թվականի պատերազմից հետո առաջարկված non-paper բանով, ձևաչափով առաջարկը, որը Կրակովում մի էջի վրա տրվեց, էլի Հայաստանը ընդունել է որպես բանակցության հիմք, Ադրբեջանն է մերժել։ Ավելին, Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգության հիմքի վրա Նիկոլ Փաշինյանին 19 թվականին առաջարկվեց փաստաթուղթ, որից հրաժարվել է հենց Նիկոլ Փաշինյանը։ Դրա մասին էլ 21 թվականի հունվարի 13-ին ասել է ռուսաստանցի համանախագահ Պապովը։ Հետևաբար բոլոր նրանք, ովքեր որ փորձում են հավասարության նշան դնել եւ, կներեք այս բառիս համար, հերթական կեղտոտ մուտիտը տարածել, թե իբր Հանրապետականն ու Սերժ Սարգսյանը կառուցողական փոխզիջումային տարբերակից հրաժարվել են, նրանք նենգաբար ստում են ու նիկոլական թեզերն առաջ քաշում։ Պաշտոնապես հայտարարում եմ, մենք փոխզիջումային տարբերակից չենք հրաժարվել։ Այդ ոնց եղավ, որ Սերժ Սարգսյանը ոչ մի թիզականություն էր քարոզում, եթե դուք էիք արա Սերժ Սարգսյանին Կիսելյովի հարցազրույցից ինչ-որ մի հատ կտոր հանում, ասում էիք շրջանները պատրաստ է տալ։ Մենք էլ ասում ենք, մենք տալու մասին չենք բանակցում, մենք բանակցել ենք ինչ ենք ստանալու, Արցախի կարգավիճակը, սա մեկ։ Երկրորդ, հողատուի մասով։ Որևէ մեկը մինչև 20 թվականի նոյեմբերի 9-ը Նիկոլին հողատու չի անվանել։ Հողատու սկսել են անվանել նոյեմբերի 9-ից հետո, բայց եթե Շուշին տվել է, Հադրութը տվել է, ինչ պետք է անվանեին, պետք է անվանեին խոսքի Նիկոլ Փրկիչ, թե Նիկոլ Ազատագրիչ։ Ինչ վերաբերում է մեր գնահատականներին 18-20 թվականներին, 18-20 թվականներին, այո, մեկն էլ ես շատ խիստ քննադատել եմ Փաշինյանին, բայց ինչի համար, որ ինքը փոխել է բանակցային ձևաչափը, որ ինքը ոչ թե Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգությունն է հիմք ընդունել, իսկ Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգությունը դա համանախագահ երկրների առաջարկներն էին, այլ ասել է, ես սկսում եմ իմ զրոյական կետից։ Բա չքննադատեի, իսկ այդ գործիչներից մեկը, որ պարլամենտում էր, քննադատում էր այդ ժամանակ։ Իսկ այո, իսկ երբ որ մենք ասում ենք, որ Լավրովը ասում է, որ առաջարկություններ ենք ներկայացրել, իրանք չեն կանգնում ասում, մենք մեր արտգործնախարարին ու վարչապետին վստահում ենք։ Իսկ նոյեմբերի 9-ից հետո էլի վստահեցիք, իսկ երբ որ Լաչինը հանձնում է, մենք ասում ենք, Լաչինը ինչու ես հանձնում, ասում ենք, դա է միջանցքային տրամաբանության այլընտրանքը։ Հիմա Լաչինն էլ հանձնեց, ամբողջ Արցախն էլ հանձնեց, միջանցքն էլ տալիս է։ Հետևաբար մեր քննադատությունը Նիկոլ Փաշինյանին ուղղված է եղել մի բանի համար, որ ինքը 18-20 թվականներին միտումնավոր հենց առաջի օրը մայիսի 9-ին Արցախում փորձել է խեղաթյուրել բանակցային ձևաչափը եւ ուլտիմատում ներկայացրել համանախագահ երկրների ղեկավարներին, դուք պատկերացնում եք Տրամպի, Մակրոնի, մեկ էլ Պուտինի դեմքը, երբ որ մարդիկ հեռուստացույցից են իմանում, որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ֆորմատը պետք է փոխվի, մինչև Ղարաբաղը չմասնակցի, ես բանակցություններին պատրաստ չեմ։ Պատկերացնում եք, պատկերացնում եք այդ մարդկանց դեմքը, երբ որ Նիկոլ Փաշինյանը 19 թվականի հունիսի պաշտոնական առաջարկներին 2019-ի օգոստոսին հայտարարում է Արցախը Հայաստանը եւ վերջ։ Մենք քննադատել ենք Նիկոլին ապակառուցողական լինելու, սուպեր կեղծ հայրենասիրական լինելու, ոչ մի թիզական լինելու մեջ։ Դրա այդ, այո, Հանրապետականը քննադատել է, բայց քննադատել է այդ դիրքերից, ոչ թե փոխզիջումների Մենք ընդհակառակն ասել ենք, որ դու պետք է բանակցային փաստաթուղթը, այն ինչ որ քեզ ժառանգություն մնացել է Սերժ Սարգսյանից, դա պետք է հիմք ընդունես, այլ ոչ թե ասես, ես էլ դեռ պետք է համանախագահները ասեն, ես ընդունեմ թե չընդունեմ։ Սա է ամբողջ խնդիրը։ Եվ այդ իմաստով բոլոր այն գործիչները, ովքեր որ փորձում են հավասարության նշան դնել, թող հլմյադնային իրանք 18-20 թվականներին, պատերազմից հետո ինչպիսի դիրքորոշում են ունեցել, նոր մտածեն ինչ որ բան խոսելու մասին։ Հանրապետականը 18-20 թվականներին ա ունեցել է պետականամետ դիրքորոշում եւ կողմ ա եղել փոխզիջումների միջոցով խնդրի լուծմանը, որտեղ այո կարմիր գիծ ա եղել, մեր կարմիր գիծը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն է եւ հանրաքվեով կարգավիճակի վերջնական որոշումը։ Բ. Սերժ Սարգսյանի իշխանության շրջանում երբեք պարոն նախագահը չի հրաժարվել փոխզիջումային տարբերակից, որի մասին խոսել է եւ Լավրովը, եւ 21 թվականին Պապովը, եւ երրորդ հողատու ասել ենք այո, երբ որ կապիտուլյացիա է բերել։ Թող ազատագրեր, ասենք ծափահարենք սենց։ Ինչի մասին։ Եւ այդ ձևի կարծիքներ արտահայտողները ժողովուրդ, իմ համար ավելի վտանգավոր են, քան ԿՊ-ականները, որովհետեւ նրանք մոլորության մեջ են գցում հանրության։